Մայիսի 19-ին ոստիկանության Վաղարշապատի բաժնի անչափ հասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողներն իրացնելով օպերատիվ տվյալները Էջմիածնի Եսայան փողոցի տներից մեկում հայտնաբերել են կանեփի 21 թուփ։ Ըստ տան 27-ամյա բնակչի հայտարարության հայտնաբերվածն ինքն է աճեցրելու խնամել թմրանյութ պատրաստելու համար։ Մայիսի 20-ին էլ բաժնի քրեական հետախույզներն էին օպերատիվ տվյալներ ստացել, որ Գեղակերտ գյուղի բնակիչներից մեկն է կանեփ աճեցնում։ 60-ամյա տղամարդ Թու հողամասում եւ ջերմոցում հայտնաբերվեց կանեփի 237 թուփ։ Տղամարդու հայտնածով դրանք ինքն է ցանելու մշակել։ Նշանակվել են փորձակնություններ, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։